Ընտանիքի նեցուկը։ Մանկական պարզ, թուխ աչքերով, միջահասակ, լայնաթիկունք մի մարդ էր Որսկան ավագը։ Տարվա 3 եղանակներին նա կոլտնտեսության նախիրն էր արածեցնում, իսկ ձմռան ազատ օրերին գնում էր որսի։ Լավ էր ապրում Որսկան ավագը, բայց երբ գնաց կռիվ, երկրորդ տարին նրա ընտանիքը ծանր դրության մեջ ընկավ, որովհետև կինը Սիրանը ջերմախտով հիվանդ էր եւ աշխորհ չէր վաստակում, իսկ երեխաները փոքր էին, Արմենը 12 տարեկան էր, Ռազմիկը 10, իսկ Արփիկը 5։ Կոլտնտեսությունը անտառից վառելիք բերեց Սիրանի համար, կարտոֆիլ կար, բայց հացը վերջացել էր։ Փոխօգնության ֆոնդից մի քիչ ցորեն տվին, եւ երբ այդ էլ վերջացավ, Արմենը դիմեց մորը. «Մայրիկ, թույլ տուր գնամ ֆերմայի անասունները պահեմ»։ «Իսկ դպրոցը»։ Տղան գլուխը կախեց։ Դպրոցը թողնել չէր կարելի, բայց եւ ընտանիքի հոգսը նրան հանգիստ չէր տալիս։ Իսկ ավագը ռազմաճակատից գրում էր. «Սրբած գնում ենք, Սիրան ջան, դիմացիր միջև գալս»։ Ինչպես դիմանար Սիրանը, հիվանդությունը նրան նորից անկողին գցեց։ Բժիշկը քննեց եւ ասաց. «Ուժեղ սնունդ է պետք հիվանդին, առանձնապես լավ է տալ վառեկի ապուր»։ Ասաց ու գնաց։ Վառեկի ապուր։ Արմենը որտեղից վառեկ գտներ մոր համար։ Նորից օգնություն առաջարկեցին, հրաժարվեց։ Կոլխոզը որ մեկին օգնի, ինքն իրեն մտածում էր Արմենը։ Սեփական ուժերով։ Հանդուն վառեկներ շատ կան, շնորհք ունես, բռնելու հնարը գտիր։ Երկար մտածեց Արմենը, ապա գնաց ձիաբուծական ֆերման։ Ձիերի մեկի պոչից նա մազեր կտրեց ու բարձրացավ գյուղի թիկունքի լանջը։ Ժայռերի տակ նրանց ատամնավոր բարձունքներին կաքավները երգում էին։ Արևոտ օր էր, ձյունը հալվում էր, թռչունները լեռն ի վար սուրացին ու անհետացան, բայց Արմենը նրանց որսալու ուրիշ միջոց էր մտածել։ Ձիու մազերից նա պարզ օղակներ պատրաստեց, մազերի ծայրերը խրեց ցեխի մեջ ու ոտով տրորեց ամրացրեց։ Նա գիտեր, որ ցեխը գիշերը սառչելու է եւ այդ օղակավոր մազերը մնալու են գետին ամրացված։ Ապա ամեն օղակի հետև մի բուռ հարթ եւ մի քանի հատիկ գարի շաղ տվեց։ Գարին ուտելու համար կաքավը պետք է գլուխը մեկներ օղակի միջով եւ ետ քաշվելիս օղակը պիտի նեղանար ու սեղմեր նրա վիզը։ Արմենը տուն եկավ, դասերը պատրաստեց եւ քնեց։ Առավոտյան վաղ նա վեր կացավ եւ մորն ուրախ ասաց. «Մայրիկ, երազումս տեսա, որ ագրավի քարի տակ կաքավները օղակները վզներն ինձ են սպասում։ Հիմա գնում եմ բերեմ ապուր եփեմ քեզ համար»։ «Ի գիժ», տնքաց մայրը։ Արմենը դարձավ եղբորը. «Ռազմիկ, կրակ վառիր, հիմա գալիս եմ»։ Ու շտապեց դեպի ագրավի քար։ Ճանապարհին նա շատ էր զղջում իր արած կատակի համար։ Իսկ եթե թակարդները դատարկ լինեն։ Մոտեցավ ժայռերին եւ դեռ հեռվից ճերմակ ձյան վրա գորշ թռչուններ տեսավ։ Նրանք ոչ մի շարժում չէին անում։ Փորձից գիտեին, որ ամեն շարժումին մազը ձգվում էր եւ օղակն ավելի նեղանում ու սեղմում էր իրենց կոկորդը։ Արմենը տեղ հասավ եւ բերկրանքով հաշվեց իր որսը։ 4 կաքավ։ «Վառեկները բերի թե չէ»։ Տուն մտնելով ուրախ բացականչեց նա։ Փոքրիկ Արփիկը ուրախությունից ճիչեր արձակեց, իսկ Ռազմիկը գլուխկոնձի տվեց թախտի վրա։ Նրանց մոր դալուկ դեմքին երջանկության ժպիտ էր խաղում իր բալիկների անմեղ բերկրանքի համար։ Երեխաները օրական մի կաքավ մորթեցին եւ մայրիկը 4 օր վառեկի սուպ կերավ։ Արմենն ամեն օր ճաշից հետո գնում էր նոր թակարդներ դնում եւ առավոտները գնում ստուգում։ Օղակները 2 կաքավ եւս բռնեցին։ Այնուհետև մայրիկն այլևս վառեկի ապուր չկերավ, որովհետև Արմենը գնում էր ագրավի քարի տակ եւ տեսնում էր օղակները տրորած, պոկոտած, իսկ լեռան լանջը փետուրներով ծածկված։ Ով էր փսկտում բռնված կաքավներին։ Երբ բնագիտության դասին ուսուցիչն ասաց, որ աղվեսի սիրած կերն են հավերն ու վայրի թռչունները, Արմենի գլխում մի միծ ծագեց եւ դասերից հետո գնաց իրենց հարևան որսորդ ասատուրի մոտ։ «Պապի, թակարդը տուր տանեմ աղվեսին բռնեմ», դիմեց նա որսորդին։ «Փի, մուկն էլ աղանց կուտի», իր սովորության համաձայն զարմացավ ծեր Որսկանը ալեհեր մորուսը շփելով։ «Այ լպուզ, ուզում ես Որսկան ասատուրի բաժինը կտրես», շարունակում էր կատակել ծերունին։
Բայց երբ երեխան լուրջ ու տխուր պատմեց մոր վիճակը, պատմեց բժշկի տված վառեկի ապուրի դեղատոմսի մասին, ծեր որսորդը զգացված ասաց. «Տար, բալա, տար, էսե ես էլ եմ որսի գնում, այսօր ձեր բախտից եմ կրակելու»։ Ու բացատրեց թակարդը դնելու ձևը։ Արմենը թակարդը թաղեց հողի մեջ, մազե օղակների մոտ, այն կածանի վրա, որտեղից աղվեսն էր գալիս, եւ նրա ճանկերի մեջ մի սատկած մուկ ամրացրեց։ Ապա հավաքեց մազե օղակները, որպեսզի աղվեսը պատրաստի կաքավ չգտնելով թաթը մեկնի մկանը։ Մյուս օրը գնաց եւ խիստ հիասթափվեց։ Աղվեսը եկել, պտտվել էր թակարդի շուրջը, բայց մկանը ձեռք չէր տվել։ Տղան կոտրված սրտով գնաց որսկան ասատուրի մոտ։ Ծերունին քահ-քահ ծիծաղեց. «Էդ քո աղվեսն ուրեմն որսկան ասատուրի պես քավթառ է ու նրա չափ փորձված», բացատրեց ծերունին։ «Էնքան է փորձված, որ թալակի ժանգի հոտից հասկանում է, որ սա մարդու հնարած բան է։ Նա գուցե սովից ու ագահությունից ժանգին էլ չնայի, նրան սարսափեցնում է մարդու հոտը, ախր ձեռքիդ հոտը թողել ես թալակի վրա»։ Արմենն ապշեց այդ բացատրությունից։ «Իմ ձեռքն ինչ հոտ ունի որ»։ «Մարդի հոտ, էդ էն հոտն է, որ մենք չենք զգում, բայց վարազդն զգում է 300 քայլ հեռավորությունից։ Դա վայրի կենդանիների համար ամենասարսափելի հոտն է»։ «Բա ոնց անենք», հարցրեց Արմենը շվարած։ Ծերունին տատանվում էր։ Հին արհեստավորի նման նա դժվարանում էր իր արհեստի գաղտնիքը հրապարակել։ Բավական լռելուց հետո, երբ հանդիպեց երեխայի հուսահատ հայացքին, չդիմացավ ու ասաց. «Մոտիկ արի՛ք, ասեմ, համա մարդ չիմանա, ա»։ Եվ ցած ձայնով ու խորհրդավոր ասաց. «Այծի փորի յուղ կքսես թալակի երկաթին»։ «Ասենք ձեզ այծի յուղ որտեղից»։ Ու վեր կացավ, բացեց դարակն ու այնտեղից մի կտոր ճարպ հանելով մեկնեց տղային։ «Հենց կքսես, որ ձեռքդ երկաթին չառնի, սա կծածկի, կկորցնի ժանգի հոտն էլ, մարդու հոտն էլ»։ Ապա իր սովորության համաձայն պարզեցավ. «Բա տղա ջան, էդ բանն ամեն մարդ չի իմանա։ Որսորդ դառնալու համար բնությունը 5 մատիտ պես պետք է ճանաչես»։ Ապա քիչ լռելուց հետո կարծես մի բան հիշեց. «Արմեն ջան, այսօրվա որսս մորդ համար է, տար»։ Այս ասելով ծեր որսորդը պատից կախ նապաստակը հանձնեց տղային։ Արմենը հուզմունքից կարկամել էր։ «Տար», ձայնը բարձրացրեց ծերունին, «քո հերը իր որսից ինձ շատ է բաժին տվել, տար, յոլա գնացեք, մինչև էլի կբերեմ»։ Տղան դուրս եկավ, աչքերը լցված։ Փորձը հաջող անցավ։ Իրոք, ճարպը ոչ միայն ծածկեց ժանգն ու մարդի ձեռքի հետքերը, այլև իր գրավիչ հոտով խելքամաղ արավ ծեր աղվեսին։ Սա չհամբերեց եւ թաթը մեկնեց մկանը։ Այնպես որ հաջորդ օրը նրա թավամազ մորթին արդեն կախված էր որսորդական խանութի պատից, իսկ որսկան ավագի երեխաները վայելում էին մորթու դիմաց ստացած մթերքը։ Այդպես փոքրիկ Արմենը մոր հիվանդության ամիսներին դարձավ ընտանիքի նեցուկը, մինչև որ մայրն ապաքինվեց եւ գնաց աշխատելու կաթնապրանքային ֆերմայում։ Եվ թեև ընտանիքն արդեն կարիքից դուրս էր եկել, բայց Արմենը չդադարեց դասերից ազատ ժամանակ որսի գնալ։ Ով որսորդության համը մեկ անգամ առել է, ով ծանոթ է բնության հրապուրներին, որսի չգնալ չի կարող։ Բայց նրան մղող ուժն արդեն ոչ թե կարիքն էր, այլ այն հրճվանքը, որ զգում էր որսի պահին, այն սերը, որ տածում էր բնության հանդեպ, այն թեթևությունը, որ զգում էր նրա գրկում։ Ումն է մեղքը։ Լավ որսորդ է, մի օր ասացի մեր ընկերներից մեկի մասին։ Իսկապես որ լավ որսորդ է, համաձայնվեց որսորդ ավագը։ Լավ է նրանով, որ չի գանգատվում սրտից, վարոտից, հրացանից։ Բա մի զարմանա, լավ ու վատ որսորդ լինելու չափանիշը դա է։ Որսից դատարկ վերադառնալիս հենց որ սկսեց մեղքը գցել հրացանի վրա, կոտորակի վրա, իմացիր, որ ինքն է անպետք։ Որսկան ավագի այս մորալը ինձ դուր չեկավ։ Ախր դրանով նա մեզ զրկում է մարդկանց առաջ արդարանալու վերջին միջոցից։ Իսկապես ասած, այդ սրտի արատը, խոնավ վարոտը, անպետ լիցքը կարգին փրկում են մեր պատիվը։ Չեք կարող պատկերացնել, թե մենք որսորդներս ինչքան ենք նվաստանում, կուչ գալիս, փոքրանում, երբ որսից վերադառնում ենք ձեռնունայն։ Եվ ահա այդտեղ վրա են հասնում անպետք վարորդն ու կոտորակը եւ փրկում մեզ, ինչպես փրկեցին այս անգամ եւս։ Հիմա կպատմեմ։ Մեծ շուքով որսի էին գնացել Սև ջրի ափերը։ Այդտեղ էին մեր կազմակերպության շեֆերը,
պրոֆեսոր Արամ Եսայանն ու Գեգամ Ղարիբջանյանը։ Այդտեղ էինք եւ մենք, շարքայիններս, մեր շներով, մեր պատրաստությամբ ոտից գլուխ սպառազեն։ Ինչքան կրակեցինք այդ օրը։ 4 կողմից որոտներ էին լսվում ու այստեղ-այնտեղ վառոդի նոսր ծուխ էր երևում դեղին եղեգների մեջ։ Սիրտս ճմլվում էր այն զգացումից, թե ահա ընկերներս կոտորեցին բադերին ու կցարներին, իսկ ես վրիպում եմ, վրիպում։ Առհասարակ այդպես է որսի տեղը։ Հարևանիդ կրակոցները վառում են երևակայությունդ եւ քեզ թվում է, թե նա վարազներ եւ էլի ով գիտի ինչ կենթանիներ խփեց։ Թեև դու բաժին ունես նրա սպանածից, բայց դա քեզ ամենևին չի մխիթարում եւ փշրված սրտով սպասում ես որսորդի կյանքի ամենածանր պահին, երբ գլխիկոր կկանգնես ընկերներիդ առաջ ու նրանց հաղթական ու հեգնական հայացքների տակ քո անհաջողությունն արդարացնելու միջոցներ կփնտրես։ Ահա այդ վիճակում ոտքերս քարշ տալով հասա այն կետին, ուր պիտի հավաքվեն երեկոյան դեմ։ Մեկիկ եկան մեր որսորդ ընկերները, եւ տեսաբանները, եւ պրակտիկները, ու լուր թիք ընտվեցին քաղած եղեգների խրձերին։ Չեն խոսում։ Աչքի տակով ուսումնասիրում են իրար եւ թեթևացած շունչ քաշում։ Լավ է, ոչ ոք ոչինչ չի խփել, եւ դա սփոփում էր ամեն մեկին։ Բայց ճնշող լռություն է տիրում։ Ինչպես արդարանալ իրար առաջ, ամաչում են իրարից։ Ավագն էր, կարծեմ, խոսք բացեց, թե որսորդական միության նկուղը խոնավ է։ Դրան ոչ ոք ուշադրություն չդարձրեց, դեռ չէին հասկացել, որ փրկությունը հենց այդ խոնավության մեջ է։ Մեկը նույնիսկ առարկեց. հատակը ցեմենտած է, խոնավ չի լինի։ Մի քանիսը գլուխների դրական շարժումներով հաստատեցին այդ միտքը։ Ավագը վրդովվեց. Բա որ խոնավ չի, ուր է սրա թափը, ինչի է փստանում, կարծես գեկո կրակելիս լինես։ Վառոդը։ Բա վառոդը։ Դե իհարկե վառոդը։ Իսկույն համաձայնվեցին մյուսները եւ մեր բոլորի սրտից կարծես մի ծանր քար ընկավ։ Դե իհարկե ցեմենտից է, հենց ամենախոնավ նկուղները ցեմենտած նկուղներն են։ Ախր ինչու են վառոդը այդ անպետք նկուղում պահում։ Եռանդով խոսեց այն որսորդը, որ քիչ առաջ առարկում էր ավագին, թե ցեմենտած նկուղը խոնավ չի լինի։ Չէ, պատիվներս վերականգնվեց, երեսներս պարզ դուրս եկավ։ Անպայման խոնավ նկուղն է մեղավոր, թե չէ մենք ինչ պակաս որսորդներ ենք։ Այդ մտքից ուրախացանք ու այնպես ուրախ ճամփա ընկանք, կարծես վերադառնում էինք առատ որսով։ Չաչանակներ։ Մի շատ խոսող որսորդ ունենք, այնքան շատախոս, որ եթե մեկ օրվա նրա խոսածածը սղագրեին ու հանձնեին տպագրության, 5 հատորանոց գիրք կստացվեր, հաստափոր մի գիրք, մեջը լիքը ջրով ու փչոցներով։ Որսի գնալիս ճանապարհին խոսքի կարկուտ էր թափում, չէր թողնում, որ ուշքներս տեղը գա, մի քիչ երազենք մեր կատարվելիք որսի մասին։ Դե առանց երազելու ոնց կլինի։ Պիտի պատկերացնես ամենացանկալի տեսարաններ, թե ինչպես անակնկալ կերպով հանդիպում ես միամիտ կենդանիներին, ինչպես ոչ մի կրակոցը տանտեղի չի անցնում, ինչպես առատ որսով ու փառքով վերադառնում ես քաղաք։ Դե առանց այդպիսի ցնորքների ինչ համհոտ ունի որսորդությունը։ Բայց դե մեր շատախոս ընկերը Միտոն իսկի կթողնի, որ մտովի տեղափոխվես քո սիրած որսավայրը։ Չախչախ ճախարակի նման ամբողջ ճանապարհին ճռում է ու սղոցում ուղեղդ։ Մի անգամ էլ Արագածի փեշերը կաքավի որսի գնալիս դա այնքան խոսեց, որ միջև օշական հասնելը ես չկարողացա 2 խոսքով հասկացնել մեր ավագ ընկերոջը Գեգամ Ղարիբջանյանին, թե լավ կլինի, որ նախ գնանք Սևջուր բադի որսի։ Չհաջողվեց։ Միտոն մի վայրկյան ժամանակ չտվեց, որ բերանս բացեմ։ Ականջներս տժժում էին, գլուխս պտույտ էր գալիս։ Ճարահատյալ մեքենան կանգնեցրի եւ ձեռքը շատախոսի միշտ բաց բերանին դրի ու բառերի հոսանքը կանգնեցրի։ Չէ, չկանգնեցրի, նրանք էլի դուրս էին թափվում մատերի սարանքներով։ Գեգամ Արկադիչ, գոչեցի ես, դու գնացեք, ես էլ չեմ գալիս։ Ասում եմ ու Միտոյի բերանից ձեռքս չեմ հեռացնում, որ ժամանակ տա պատասխանը լսեմ։ Ղարիբջանյանը քահ ծիծաղեց։ Չես դիմանում, հարցրեց նա ծիծաղի միջից։ Բա ես երկաթից եմ, թե քարից, բա ես ոնց եմ դիմանում։ Դրա ճարը կա, դիմացիր միջև Կոշ գյուղ, հասնենք Ֆերշեր Գևորգի մոտ, դու կտեսնես, թե ինչ ներկայացում է տեղի ունենալու։ Միտոն ըստ երևույթին չհասկացավ, թե ինչի մասին ենք խոսում, եւ երբ ձեռքս ետ քաշեցի, շարունակեց չաչանակի նման։ Դիմացա միջև Կոշ։
Հասանք Ֆերշեր Գևորգի տուն եւ այն ժամանակ Գեգամ Ղարիբջանյանը ընկավ աթոռին ու տանտիրոջն ասաց. «Գևորգ, քեզ զրուցընկեր ենք բերել, մի քիչ հետը զրույց արա»։ Այդ լսեցինք, Միտոն դեռ բերանը չէր բացել եւ Ֆերշեր Գևորգը սկսեց. Էլ ժամանակ է տալիս, որ Միտոն շունչ քաշի կամ պատասխանի։ Հարցերը տեղում է կարկուտի նման։ Պատասխաններն ինքն է տալիս, եզրակացությունները, դատողությունները, զանազան որսորդական փչոցները հեղեղի նման դուրս են հորդում նրա բերանից։ Իսկ երակի վզի վրա կոկորդի կապը իջնում է բարձրանում, նայած թե բառերի հորձանքը բարակում թե վարարում է։ Իսկ մենք հեռու նստած փորներս բռնած ծիծաղում ենք։ Միտոն այնպես էր խեղճացել ու կուչ եկել, որ մարդու մեղք էր գալիս։ Գեգամ Արկադիչը Ֆերշերին ձեռքով մի րոպե լռելու նշան տվեց ու ծիծաղելով դարձավ Միտոյին. «Դե խոսի է, ախր դու մեզ վառեցիր»։ Միտոն բերանը բացեց, որ հարձակման անցնի, Ֆերշեր Գևորգը ժամանակ չտվեց։ 2 քայլ առաջ եկավ ու նորից սկսեց կարկուտ տեղալ։ Քանի նա առաջ էր գալիս, Միտոն խեղճացած ետ էր գնում, հասավ շեմքին ու գոռաց. «Գեգամ Արկադիչ, որսից դու շացանք, գնանք»։ «Չէ, ուր գնանք, դեռ պիտի խոսենք, դեռ ինչ ենք խոսել, որ»։ Արագ պատասխանեց տանտերն ու շարունակեց. «Հիմի սրանից ոնց ազատվենք, Գեգամ Արկադիչ», ըհով ասացի ես մեր ավագ ընկերոջ ականջին։ «Դրա ճարն էլ կա, մի վախենա, ես դրանց երկուսին էլ լավ ուսումնասիրել եմ, դու օղուշիշը բաց արա»։ Գեգամ Արկադիչը մի գավաթ օղի առաջարկեց մեզ։ Տանտերը այնքան երկար բարեմաղթեց մեր ժամանումը, որ երբ վերջապես օղին գլխին քաշեց, մենք թեթևացած շունչ քաշեցինք։ Բայց զարմանալի բան, օղին խմելուն պես դուրս հորդող բառերի հոսքն իսկույն նվազեց։ Երկրորդ բաժակին հոսանքը բոլորովին նորմալացավ, իսկ 4-րդ բաժակին խրտ կտրվեց։ Ֆերշերն այլևս չէր խոսում։ «Չասի, որ դրա ճարն էլ կա», ծիծաղելով ասաց Գեգամ Արկադիչը։ Ֆերշեր Գևորգը թուլացած ննջում էր թախտին։ Հիմի էլ Միտոյի լեզուն էր բացվել, բայց ում հետ էր խոսում։ Գևորգն այլևս նրան չէր լսում։ Միայն մերթ աչքերը բաց էր անում, մի քանի բառ շպրտում ու նորից ննջում, ոնց որ հանգչող կրակը մեկ-մեկ բոց տա ու դարձյալ մարի։ Խոստովանության և զղջումի երեկո։ Եղեգնաձորի Ելփին գյուղում կոլտնտեսականների ընդհանուր ժողով գումարեցին, ուր ես խոսեցի մեր բնության պաշտպանության մասին։ Զրույթն այդ հարցի մասին շարունակվեց նաև դպրոցի դիրեկտոր Շավարշի տանը, ուր և գիշերելու էինք։ Չգիտեմ ճառս էր ազդել մարդկանց, թե Ելփինի կարմիր գինին սեղանակիցներս խղճահարված և քքշությամբ էին խոսում վայրի կենդանիների մասին։ Ամեն մեկը մի անխիղճ բան հիշեց իր կյանքից, գեղեցիկ մի կյանք մարող կրակոց և հյուրասիրությունը վերածվեց խոստովանության ու զղջումի երեկոյի։ Երևանից հետս Եղեգնաձոր էր եկել Սաքո Մանգասարյանը։ Ամենից շատ նա էր զգացվել։ Սև ու երկար մազերը թափահարելով իր մի զարմանալի արարքն էր պատմում։ Պատերազմի ժամանակ Գերմանիայում ընկերները նրան պատվիրում են մոտակա անտառից մի եղնիկ խփել։ Գնում է Սաքոն անտառ, թաքնվում մի եղևնու հետև ու սպասում։ Շուտով մի խումբ եղնիկներ վստոս տալով գալիս են առուն ջրի։ Որը շուտ խմեց, առուն անցավ, նրա վրա եմ կրակելու, վճռում է որսորդն ու սպասում։ Մեջները մի չքնաղ արարած կար, վիզը երկար, ոտները բարակ, այնքան գեղեցիկ, որ աչքս չէի կարողանում կտրել նրանից, քնքշությամբ հիշում էր պատմողը։ Հակառակի նման առաջինս սա չանցնի առուն, մտածեցի ես։ Եվ իսկապես։ Բոլորից շուտ այդ արարածը կռացավ, խմեց, դեզդեն նայեց և առաջ ձգվեց, որ առուն անցնի։ Քիչ էր մնում բղավեմ, անիրավ, ետ դառ, ուր ես գնում։ Բայց հիշեցի երդումս ու սրտատրոփ սպասեցի։ Գուցե մի ուրիշը նրա առաջն ընկնի։ Բայց ճակատագիրը, ինչպես երևում էր, արդեն ընտրել էր իր զոհը։ Սիրուն եղնիկն անցավ և իր ամբողջ վեհությամբ կանգնեց առվի մյուս ափի թմբին։ Կանգնեց, երկար վիզը մեկնեց, որ տերև պոկի ծառից կրակեցի։ Որ կրակեցի, ողնաշարը ջարդված նստեց տեղում։ Մոտեցա, որ մորթեմ, սև սաթի նման սիրուն աչքերը հառեց վրաս ու այնպես խղճալի նայեց ինձ, որ տեղումս քարացա։ Դունչն առաջ մեկնեց, իր կոշտ լեզուն քսեց երեսիս և այնպես խորը տնքաց, որ պատերազմի արհավիկների մեջ ամրացած սիրտս հանկարծ փուլ եկավ։ Գրկեցի սիրուն վիզը,
Համբուրում եմ աչքերն ու մտքումս ներողություն խնդրում իմ անխիղճ արարքի համար։ Հետո թաշկինակս հանեցի, մեջը տերևներ լցրի, փաթաթեցի կծիկ դարձրի ու մցրի խոցված վերքի մեջ, արյունը կտրվեց։ Մտա տակը, եղնիկին դրի վզիս ու քայլում եմ դեպի Զորամասի սանիտարական կայանը, գուցե այնտեղ կարեն վերքը, դարման անեն ու փրկեն իմ զոհին։ Սիրուն, բարակ ոտերը կախել էր ուսերիցս, երկար վիզը տարվում էր աչքերիս առաջ և հայացքս հանդիպում է թախիծով, նախատինքով ու բողոքող լի աչքերին։ Ու զարմանալի բան, երբեմն դունչը մոտեցնում է երեսիս ու լիզում այտերս, ինչ է ուզում, գութե հայցում, թե խնդրում է շուտ հասցնեմ վիրահատարան։ Արագ էի գնում, հևալով, կարծես ուսիս ոչ թե վայրի կենդանի է, այլ վիրավոր մարդ, որի կյանքը փրկելու համար վայրկյաններ չպիտի կորցնել, ու վազում էի տագնապով լի, բայց չհասցրեցի։ Սիրուն վիզը թուլացավ ու գլուխն ուժասպառ կախվեց։ Ցած դրի ու վազեցի մոտակա վրանը, ներս ընկա, բժիշկը վիրահատությամբ էր զբաղված։ «Դոկտոր, շուտ արեք, եկեք հետևիցս, մեռնում է», գոչեցի ես։ «Ինչ է պատահել, ով է մեռնում»։ «Եղնիկը, վիրավոր եղնիկը»։ Նկարիչն այլևս չշարունակեց։ Դատարկեց ձեռքի բաժակը, գլուխը խոնարհեց կրծքին և դրանից երկար մազերը կախվեցին ու կիսով չափ ծածկեցին նրա ջղուտ ու թուխ դեմքը։ Քիչ լռելուց հետո շարունակեց խուլ ձայնով. «Եվ ես կարծում եմ, ամեն որսորդի հետ նման մի դեպք պատահած կլինի իր կյանքում, այնպիսի դեպք, որ չի մոռացվում ու ամեն հիշելիս մորմոք է առաջ բերում, թեկուզ զոհը մարդ չի եղել, այլ անլեզու կենդանի։ Այ, ձեր մասին մի դեմք եմ լսել Արենի գյուղում և դրանով դուք բարձրացել եք իմ աչքում», դարձավ նա կոլտնտեսության նախագահ Համո Գրիգորյանին։ «Ասում են, քիչ է մնացել, որ ձեր ընկերոջը գնդակահարեք իրենց մորից զրկված վայրի գառներին սպանելու փորձի համար»։ Հա, ծոր տվեց Համոն և նրա լայն դեմքը ողողվեց բարությամբ։ «Գառներին փրկեցի, ճիշտ է, բայց դրանով ես ուզում էի քավել իմ մի մեծ մեղքը, ախր նրանց մորը սպանել էի»։ «Ճիշտն ասած, այդ անխիղճ բանը իմ կամքից անկախ կատարվեց», շարունակեց Համոն։ «Գառներին չէի նկատել, միայն այն տեսա, որ Արենու վերևի ժայռի գլխով մի ոչխար է փախչում։ Հեռու էր, իսկի չհասկացա էլ, թե մայր ոչխար է։ Կրակեցի, քարափով ներքև ընկավ, հետևից էլ երկու գառ։ Թե ոնց կենդանի մնացին չհասկացա։ Գլորվելով ցած եկան, խփվեցին քարափի տակին ու ջարդված, փշրված սկսեցին շարժվել դեպի իրենց մայրը։ Մի կերպ հասան, հոտոտեցին, պտտվեցին շուրջը, լիզեցին մեջքը, վիզը, իսկ նա անշարժ պառկած էր։ Ես քարացած նայում էի ու զղջում իմ կրակոցի համար, շատ էի զղջում։ Մեկ էլ տեսնեմ ընկերս հրացանը մեկնեց դեպի գառները։ Դա որ գառների վրա մեկնեց, ես էլ մոսինս թեքեցի դրա վրա։ Որ կրակել ես, ես էլ քեզ եմ խփելու, ասացի։ Կարծես կատակ եմ անում, բայց որ հրացան իջեցրեց ու նայեց մթնած աչքերիս, ետ գնաց իրեն փնթփնթալով. «Գիժետո»։ Սպանված ոչխարին տուն տարանք, բայց այս անգամ ես այն տրամադրությամբ գյուղ չմտա, ինչպես սովոր եմ մտնել հաջող որսից հետո։ Ընկճված էի ու ամաչում էի մարդկանց աչքերին նայել, կարծես մեծ հանցանք էի գործել։ Հետո մտածեցի, թե ոչինչ, ժամանակի հետ կանցնի սրտիս կսկիծը, բայց հետագա օրերին սիրտս ավելի մղկտաց, երբ իմացա, որ այն եթիմ գառները սոված ծարավ մայելով շրջում են մեծ քարի տակ, այնտեղ, ուր իրենց մայրն էր ընկել արյունաթաթախ։ 2 շաբաթ էր չէին հեռանում այդ կողմերից և մայելով իրենց կորած մորն էին կանչում։ Այսպես, խոստովանության ու զղջումի այդ երեկոյին որսորդներն իրենց սրտերը դատարկեցին։ Լսում էի նրանց ու մտածում, որ արյուն թափող այդ մարդիկ նույնպես խիղճ ունեն, և ինչ լավ է, որ նրանք զուրկ չեն այդ ազնիվ զգացմունքից։ Խղճի ձայնը, կարծում եմ, այն աներևույթ ուժերից է, որ պահպանում է մեր մեծ ֆաունայի մնացորդները։ Չլիներ ճակատագրական պահին որսորդի ձեռքը ետ տանող այդ ուժը, կենդանի արարած չէր մնա բնության մեջ։ Երթում Անահիտ ֆիլմն էին նկարահանում։ Երևանի կինոստուդիային հարկավոր էին քարայծի խրտվիլակներ, որ պիտի դնեին ժայռերի վրա, իբրև թե կենդանի այծեր են։ Վաճառական թագաժառանգն էլ ձիուց ցած պիտի թռչեր ժայռերի տակ և նետահարեր քարայծերին։
Անցագրեր, թույլտվություն, ավտոմեքենա, ամեն ինչ պատրաստ է։ Գնում ենք Արենի քարայց որսալու։ Ստուդիայում ինչքան որսոր դերասան ու ռեժիսոր կային, միացան մեր խմբին։ Բայց դե քաղաքում մեծացած դերասանը կհասնի այն բարձրաբեր ժայռերը, ուր քարայծերն են բնակվում։ Մեր խմբի ղեկավար Խաչիկ Աբրահամյանը գնաց Ամաղու գյուղը եւ այնտեղի նշանավոր որսոր Տալիի հետ բարձրացան այն ժայռերի գագաթները, որոնք Արենի գյուղի թիկունքից շարք առ շարք ձգվում են դեպի Տանձիկ ու այնտեղից էլ նրա շեն եւ այդպիսով կազմում են երբեմնի Վայոց ձորի այդ հատվածի ձախ լեռնապարը։ Դերասանները մնացին գետափին։ Կարծեմ ձկնկուլների վրա էին կրակում, իսկ ես ընկերներիս հետ ասած ժայռաշարքի ճակատով եմ ընթանում, ուր այստեղ-այնտեղ դարավանդում գաճաճ եղևնիներ են ցրված։ Այդ եղևնիների տակ թաքնված քարայծերը հանկարծ դուրս էին ցատկում խրտնած ու քարե կածաններով առաջ սուրում կամ ցած ցատկում ժայռերից։ Այդտեղ էր, որ մեզնից յուրաքանչյուրը հրապարակ էր բերում իր որսորդական շնորհքը։ Կեսօրին մոտ էր, երբ մեզանից վերև կրակոցներ լսվեցին։ Երևաց Ալին, որ ստվերի նման անցավ ժայռի հետև, իսկ մեր ընկեր Խաչիկը հևիհև ժառն է մագլցում։ Ահա կանգ առավ, արագ չոքեց ու կրակեց։ Ապա չգիտեմ ինչու նստեց տեղում, հրացանը դրեց կողքին ու գլուխն առավ ափերի մեջ։ Խաչիկ, կպավ, հարցրեցի ես դիմացի ժայռից։ Չի պատասխանում, գլուխն էլ չի բարձրացնում։ Խաչիկ, գոռում եմ ես։ Ինչ պատահեց այդ մարդուն։ Անշարժ ու լուռ նստեց այսպես միջև Ալին երևաց ժայռի հետևից։ Խփեցիր, ադրբեջաներեն հարցրեց նա։ Պատասխան չկա։ Միայն թուլացած ձեռքը մեկնեց դեպի ծերբը ու նորից մնաց անշարժ։ Այ դե դա, ուրախ գոչեց Ալին ու վազեց նրա ցույց տված ուղղությամբ։ Մեր հետևից խշշրտոց լսվեց։ Դարձյալ այծերեն։ Ինչքան քարայց կար այդ տարիներին։ Այս նոր խմբի հետևից ընկա եւ տեսողությունս կորցրի Խաչիկին էլ, Ալուն էլ։ Բայց ինչու կրակելուն պես տեղում փուլ եկավ այդ մարդը, մտածում էի ես։ Կարծես իր վրա կրակեցին։ Վերջալույսը ծիրանի ցոլքերով հնադարյան ամրոցների տեսք էր տվել շեկ ժայռերին, երբ մենք ոստոստելով իջանք բարձունքներից։ Մեքենան սպասում էր գետափին։ Նրա մոտ էլ դերասան որսորդներն իրենց խփած ձկնկուլով ու ջրագրավներով։ Ուրախ բացականչություններով նրանք դիմավորեցին ժայռերից իջնող որսորդներին, որոնցից յուրաքանչյուրը բնությունից կողոպտած իր ավարն էր բերում, որը շալակով, որը եղջյուրներից բռնած քաշ տալով։ Բոլորն էլ ուրախ էին ու վայելում էին հաջող որսի պատճառած հաճույքը։ Ինչ վերաբերում է Վաչագան թագաժառանգին, նա ուղղակի ցնծության մեջ էր։ Մի քանի օր հետո կվերսկսվեն ընդհատված նկարահանումները եւ նա իր նետը կուղի մեծ եղջյուրներով այս նոխազի վրա։ Մեր խմբից միայն Խաչիկն էր տխուր եւ ընկճված։ Նրա թուխ ու նիհար դեմքը կարծես ավելի էր նիհարել, այդ ոսկրերը դուրս էին ընկել ու այնպես մթագնել, կարծես մի մեծ վիշտ ավերում էր նրա ներսը։ Ինչ է պատահել, հարցրեցի ես անհանգստացած։ Ոչինչ, հոգնած եմ։ Բան չխփեցիր։ Չէ, չհաջողվեց։ Հա, դրա համար է սև սուկ մտել, գոչեց Վաչագանի դերը տանողը։ Էհե, Մոսին թոլը լավ խոզապարուկ էր։ Կատակում են, ձեռք առնում, իսկ նա ծխում է մռայլ։ Վերջապես ասելու ես, թե չէ, առանձին հարցրեցի ես։ Կասեմ։ Երբ։ 13 տարի հետո, դառներեն ժպտաց նա։ Բայց ինչու անպայման 13, հարցրեցի ես զարմացած։ Չգիտեմ, պատահաբար այդ թիվը միտս ընկավ։ Համել, կարծում եմ այդքան ժամանակ կպահանջվի, որպեսզի ես մոռանամ այն հայացքը։ Որ հայացքը։ Նա չպատասխանեց։ Մեր ընկերներն արդեն մեքենա էին նստել եւ շտապեցնում էին մեզ։ Այդպես էլ մեր խոսակցությունը կիսատ մնաց եւ ես ոչինչ չկարողացա Խաչիկից իմանալ։ Հետագա տարիներին մենք ավելի մտերմացանք եւ հաճախ էինք որսի գնում միասին։ Եթե պատահում էր, որ քարայց որսալու թույլտվություն էի ունենում, դեռ ժայռերին չհասած Խաչիկը բաժանվում էր ինձանից ու մնում ներքևի ձորերում կաքավ կամ նապաստակ որսալու։ Ոչ մի անգամ այլևս ինձ չհաջողվեց նրան քարայծի որսի տանել, իսկ այն դեպքի մասին հարցնելիս կատակի էր տալիս։ 13 տարին լրանա, կասեմ։ Վերջերս մենք հյուր էինք Եղեգնաձորի Ելփին գյուղում։
Կոլտատեսականները հավաքվեցին ակումբում, զրույց ունեցան քետները և նրանց հրաժեշտ տալուց հետո էլ մինչև կեսգիշեր տեղական որսորդների հետ շարունակվում էր զրույցը մեր սիրած նյութի շուրջը։ Հետս էր նաև Խաչիկ Աբրահամյանը։ Նույն թուխ ու նիհար դեմքը, ինչ շատ տարիներ առաջ, նույն հախուռն մազերը, որ հազիվ են տեղավորվում գլխարկի տակ։ Միայն մի փոքր ճերմակել է ու դարձել դանդաղաշար։ Գիշերը ձյուն եկավ։ Իսկ առավոտյան այնպիսի մի օր բացվեց, Արեգակն այնպես կուրացուցիչ ցոլած ճերմակ ձյան շեղջերի վրա, որ կաքավները զմայլանքով ընդհատեցին իրենց վաղորդյան համերգը։ Բարձունքից լուր նայում ենք արփագետ է իջնող ձորին, ուր ծառաստաններն են թարմ ձյան տակ, կարծես մի աներևույթ ձեռք գիշերը փափուկ ու տաք բամբակով ծածկել է ծառերի ճյուղերը, որդատունկերը, թփերը, աշնանացան կանաչ արտերը, որ չրցրտահարվեն նրանց ծոցում նիրհող վաղվա պտուղները։ Մեր դիմաց, արփագետի այն կողմում, գիշերը մաքրված երկնքի կապույտ ֆոնին ճերմակ գագաթներն են շարվել գետի հոսանքով դեպի ցած, դեպի Արաքսի հովիտը։ Մեր որսատեղիներն են, մեր ջահել ժամանակվա բերկրանքի վայրերը։ Մենք այլևս չենք կարողանում այդ ժայռերը բարձրանալ, ոչ ես, ոչ Խաչիկը։ Թախիծով եմ դիտում կտուրները ձյունածածկ պղնձագույն ապառաժները և նրանց ծերպերից կարծես իմ ջահել օրերի խնդագին կանչերն եմ լսում։ Իմ ընկեր Խաչիկը մտահույս ծխում է։ Դրածս ժամկետը լրացել է, հիմա կարող եմ ասել քեզ իմ գաղտնիքը, վերջապես խոսեց նա։ Հա՞, 13 տարի արդեն կա, ոնց անցավ ժամանակը, թռչում է, թռչում։ Ապա զվարթ հարցրի. Թա մի քանի օր պակաս է, սպասենք լրանա։ Կա, դեռ մի բան էլ ավելի, բայց ինչպես երևում է դրածս ժամկետը քիչ էր, այն հայացքը չի ջնջվում հիշողությունիցս։ Որ հայացքը, կինոդերասանուհու, շարունակում եմ կատակել ես։ Լսիր, քեզ լուրջ բան եմ ասում։ Դու էլ էիր համոզված, որ վրիպել եմ։ Դժբախտաբար անվրեպ կրակեցի։ Արենիի ուղղությամբ դեպի Խաչիկ գյուղը բարձրացիր հայացքով։ Այն բարձր ժայռերը տեսնում ես, որոնց ճակատներին եղևնու թփեր կան։ Էնտեղ դուրս պրծավ քայրի խոռոչից։ Հենց դուրս պրծավ, կրակեցի։ Որ կրակեցի, հետևի ոտքերը կարծես հնձեցին, տեղում պպզեց ու սկսեց դողալ։ Դանակս հանեցի, որ գնամ մորթեմ, աչքս աչքին առավ ու փուլ եկա։ Տեղումս նստեցի։ Էն ինչ հայացքեր, էն ինչ աչքեր էին, սիրուն, խելոք, ու ինչ բողոք կար այդ աչքերում։ Երեսս շուռ տվի ու մնացի տեղումս մեխված։ Ծխում էի ու սպասում, թե ինչ կլինի։ Ու զգում էի, որ ծոծրակիցս մեխված են այդ աչքերը, նախատինքով ու անեծքով լի։ Լավ էր, Ալին շուտ վրա հասավ, մորթեց։ Երբ բավական ցած էինք իջել, ասաց. Յոլդաշ Խաչիկ, լավ արիր, որ չմոտեցար, սիրտդ չէր դիմանա։ Ասացի ինչու, ասաց աչքերից արցունքներ էին թափվում, գլոր։ Իմ ընկեր Խաչիկը լռեց և մի նոր ծխախոտ վառեց։ Ես նկատեցի, որ մատները դողում են։ Հիմա իմացար իմ գաղտնիքը, հարցրեց նա։ Իմացար, բայց ոչ բոլորը։ Հիշում ես, որ դրանից հետո ես այլևս ոչ մի անգամ ժայռ չբարձացա, դեպի այծի բները չգնացի։ Միշտ կաքավի կողմն էի թեքվում։ Պատճառը ասեմ, երդվել էի այն մեռնող կենդանու առաջ։ Կծվանքը, ջարդված, որ նստեց ու աղերսող հայացքով ինձ նայեց, սիրտս փուլ եկավ ու տեղը երդում կերա։ Եթե սրանից հետո քարայց պիտի կրակեմ, ապա թող հարազատ որդուս վրա կրակեմ։ Այդպիսի ահավոր երդումից հետո էլ ես այծի կգնայի, մի բան էլ ու վերջացնեմ։ Հիշում ես, հարցրիր, թե ինչու 13 տարի ժամկետ նշանակեցի։ Կարծեմ ասացի, որ այդքան ժամանակ է պահանջվում, որ այն հայացքը մոռանամ։ Ես սխալվեցի։ Ինչպես երևում է, 13 տարին քիչ է։ Այդպիսի հայացքը մինչև մահ գերեզման չի կարելի մոռանալ։ Մենք շարունակում էինք նայել մեր դիմաց, գետի երկայնքով շարք կազմած հայոց ծորի ապառաժոտ լեռներին։ Մի ժամանակ ինչքան քարայծեր կային այդ լեռներում։ Եվ եթե բոլոր մարդիկ իմ ընկեր Խաչիկի սիրտն ունենային, այն գողտրիկ կենդանիները հիմա կոոստոստային իրենց հայրենի ծերպերում ու կյանք կտային այդ մռայլ ապառաժներին։ Կյանքը կտավի վրա։
Ինձ ասացին, որ նկարիչ Սաքո Մանգասարյանը շքեղ ճաշկերույթ է տվել իր հայրենի Վաչագան գյուղից Երևանում ուսանող երիտասարդների պատվին։ Գիտեք ինչու եմ հավաքել ձեզ, վերջում հարցրել է նա։ Հավաքել ես կարոտդ մեզնից առնես, կատակի է տվել մեկը։ Դե դա իր հերթին։ Ձեզ հրավիրել եմ, խնդրեմ, որ գյուղ գնալիս չանհանգստացնեք Խոստուփի քարայծերին։ Այդ խոսքը տպավորություն է գործել Ղափանցի ուսանողների վրա։ Տես ինչն է հուզում է իրեն սիրած նկարչի սիրտը։ Կարծում եմ այդքանը բավական էր, որ ես իսկույն քայլերս ուղղեի դեպի Կիևյան փողոց, որի նոր շենքերից մեկի 4-րդ հարկում տեղավորված է նկարչի արվեստանոցը։ Հետաքրքիր է, ինչ ստեղծագործելիս կլինի մի մարդ, որը հատուկ բանկետ է տալիս վայրի կենդանիներին պաշտպանելու նպատակով։ Պետք է, որ բնության սիրահարի մեկը լինի, ճանապարհին մտածում եմ ես։ Սիրահար, եւ այն էլ ինչ սիրահար։ Արվեստանոցի դուռը բացելուն պես կարծես դեմքիս փչեց կապույտ ջուղի անապական զովը, եւ իրենց փառահեղ տեսքով դեմս ելան Զանգեզուրի վսեմ լեռները, որ Ղափանի ձորերից վեր գնալով բարդբարդվել են իրար ուսի եւ իրենց ապարաժոտ կատարները մխրճել երկնի լազուրը։ Հայրենի բնությունն էր թագավորում այդ արվեստանոցում, իր վեհ շնչով ու շքեղ գույներով, եւ նրան վերափոխող ու գեղեցկացնող մարդը, որ ահա միտեղ հանքագործ դարած ծակել է լեռն ու նրա ընդերքում պահված հարստություններն է հանում, միտեղ շինարար դարած ճամփա է գցում ապարաժների ճակատով, մի այլ տեղ հովիվ դարձած սմրուխտ կանաչին փռել է հանրային նախիններն ու հոտերը։ Նիհար ու ջղուդ մատների մեջ վրձինը պահած, երկար ու սաթի նման մազերը խռիվ, ածուխի նման սև ու հրացայտ աչքերով մի երիտասարդ լուր հետևում էր դեմքիս արտահայտությանը, ուր անշուշտ նրա հիացմունքն էր կարդում։ Այո, ես հիացած էի ու կարկամած։ Այդպես էլ իմ շուրթերից ոչինչ չլսեց նկարիչը իր գործերի մասին, բայց զգում էի, որ ներքուս թրջվում է։ Ծանոթացա, զրույցի բռնվեցինք։ Որսկան Վաչագանի սիրած վայրերն են իմ կտավների վրա, բացատրեց ինձ նկարիչը, ձեռքի մի լայն շարժումով լեռները ցույց տալով։ Դուք երևի չգիտեք, որ ձեր գրքերում նկարագրված Ղափանցի Վաչագանը իմ մորեղբայրն է, ավելացրեց նա։ Ես անակնկալի եկա, բայց հայացքս շարունակում էր թափառել նկարից նկար։ Խոստուփ լեռան քարայծերին էի փնտրում։ Միտքս կռահեց։ Թուղթ դեմքին բավականության ժպիտ խաղաց։ Գիտեմ ինչը ավելի կհետաքրքրի ձեզ, ասաց նա եւ դեմքով պատին հենած նկարներից մեկը դուրս քաշեց անհայտությունից։ Ես մի կողմ էի նայում, միջև որ նկարը հարմարեցրեց լույսին եւ երբ նորից շուռ եկա, ակամահից ահարի ու հրճվանքի մի նոր ալիք անցավ հոգուս միջով։ Ինձ թվաց, թե մի հրաշքով տեղափոխվել եմ Խոստուփի տափակ կտուրն ու մի թփի տակ թաքնված դիտում եմ քարայծերի օրվա կյանքը, ինչպես սովոր էի անել երիտասարդ ժամանակներս։ Միրաժ է սա, թե իրականություն։ Ահա ժայռի հովին մի ուլ է նստած, որ կշտացել է լեռնային սեզից, ուստի եւ առանց խանդի է դիտում, թե ինչպես է իր եղբայրը չոքած ծեծում մորը, իսկ մայրը ահով դեպի երկինք էր նայում, ուր սավառնում էր մի խոշոր արծիվ։ Ասենք, կարող էր մայր քարածը ապահով լինել իր զավակների կյանքի համար, որովհետև նրանց հայրն ահա ժայռի ցցունքին ողջ հասակով մեկ կանգնած երկնքի կապույտ ֆոնին սպառնագին պարզել է իր վիթխարի եղջյուրները եւ միրուքը կախ ու չալ դունչը առաջ մեկնած ուշադիր հետևում է շրջակայքին եւ որսում կասկածելի ամեն ձայն։ Խոստուփի կտուրից սկսած ժայռապատ լեռներն են ձգվում դեպի երկինք, դեպի կապույտ ջուղի հավերժական ձյունները։ Արևն ընկել է շեկ պղնձագույն ապարաժներին եւ շքեղ ծիրանի հագցրել նրանց, իսկ ցածում ստվերները կախվել են անդունդների վրա։ Կապույտ ջուղի ժայռոտ բարձունքներից մեկով ճերմակ մի շեր ցած է իջնում ու նեղ ձորակով հասնում այն ժայռին, որի ստվերում ուլիկն է որոճում մուշ-մուշ։ Զանգեզուրի հավերժական սառցադաշտերից մեկն է, որի սրսուր ձյունը եւ հաճելի ցուրտը ես զգում եմ Երևանի օգոստոսյան շոգին։ Սառցադաշտերի այլ կտորներ ցրված էին լեռների կտուրներին, ժայռերի արևոտ արանքներում, փոսերում ու ձորակներում, իսկ նրանց ափերին կյանքն էր փթթում վաղ գարնան գույներով, թեև ուլերի մեծությունից կարելի էր հասկանալ, որ արդեն օգոստոսն է։ Սառցադաշտերի եզրերին հենց նոր միայն լույս աշխարհ էին դուրս եկել մարտի ծաղիկները, լալազարն ու ձնծաղիկը,
Իսկ քիչ այս կողմ, ուր այն անմեղ կենդանիներն էին հանգստանում խաղաղ, արդեն մայիսյան դաշտանկարն էր, նոր բարձրացող ալպիական կանաչի մեջ այս ու այնտեղ կարմիր բոցերի նման վառվռում էին կակաչները։ Օդը հստակ, թեթև, լաջվարդ երկինքը խորը, ինչպես դա լինում է մեծ բարձունքներում։ Այդպես քանքարավոր նկարչի վրձինը շունչ է տվել դժգույն ու մեռած կտավին, նրա վրա փոխադրել Զանգեզուրի բնության մի չքնաղ հատվածը։ Այնպես կենդանի, այնպես իրական, որ կարծես շնչում են կակաչները և դողդողում են պահակ կանգնած այն անլեզու հոր ռունգները։ Հիմա ինձ համար հասկանալի է, թե ինչու էր այս մարդը ճաշկերույթի հրավիրում Վաչագանցի իր հայրենակիցներին։ Իր հոգու ողջ կարողությամբ, կախարդական իր վծնի ամբողջ ուժով կարծես նկարիչը գոչում էր իր լուր ամենքին. «Պահպանեցեք մեր բնության չքնաղ գեղեցկությունները»։ Գոնե ես այդպես ընկալեցի այդ նկարի թաքնված իմաստը և ուշքի գալով դարձա նրա հեղինակին։ Դուք անշուշտ այս վիճակում տեսել եք Խոստուփի քարայծերին։ Տեսել եմ, բայց շատ վաղուց։ Այն ժամանակ իմ քեռի Վաչագանը դեռ կենդանի էր, թախիծով պատասխանեց նա։ Հանք էր փորում թունելների մեջ, իսկ կիրակի օրերը շրջում էր Խոստուփի ժայռերում։ Այն ժամանակ կարծեմ 15 տարեկան պիտի լինեի։ Այնքան էր իր գլխին եկած դեպքերից ինձ պատմել քեռի Վաչագանը, որ գլուխս լցվել էր ցնորքներով։ Գիշերները քունչունեի և շարունակ այն էր մտքումս, թե երբ եմ հետը որսի գնալու։ Ախոխա, հլը ոտներդ պնդել չեն, ախր քեզ ոնց են քերծերը տանեմ, պատճառաբանում էր քեռիս։ Ու այդպես մանկության օրերի համար հուշերը նկարիչ Մանգասարյանին ետ տարան դեպի այն ժամանակները, երբ ինքը առաջին անգամ որսի գնաց իր քեռի Վաչագանի հետ, դեպի այն օրը, երբ Խոստուփի լեռան բարձունքներում իր հոգու մեջ ծնվեց այս սքանչելի նկարը։ Նա շարունակեց իր պատմությունը. «Մի անգամ էլ հավաքեցի ընկերներիս ու մեր ծնողներից թաքուն գնացինք դեպի ժայռերը։ Դե ինչ պատմեմ ձեզ, լավ գիտեք, թե ինչ ահռելի բարձրություն ունի մեր Խոստուփի մեծ քարը։ Ոտները ներքևին ձորում, գլուխն ամպերի մեջ։ Էդ ապառաժի ճակատով մի կերպ բարձրացանք մինչև կեսը, ուր մի խոր քարայր կա, բնության անձեռակերտ մի տաճար, մեջը մի սառը աղբյուր։ Այդտեղ քարերին կպած շատ մոմեր կային, հնում սնահավատ պառավների վառած մոմերը, որ հալվել ու մրոտ երակներով մնացել էր քարերին չգիտես որ ժամանակներից։ Հավաքեցի էդ մոմից, գրպաններս լցրի, որ քեռի Վաչագանն իմանա, թե ուր եմ հասել։ Արևամուտին ուզեցինք գյուղ վերադառնալ, բայց չէինք կարողանում ժայռից ցած իջնել։ Ներքև ենք նայում, գլուխներս շշմում է. «Էն ինչ անդունդներ կան մեր Խոստուփի լանջին»։ Բայց դե մտքումս քնություն եմ տալիս անվանի որսորդին, իսկի կտատանվեմ որ։ Ասի. «Տղերք, հետևիցս եկեք»։ Ու քարերից կախկխվելով իջնում եմ։ Անդունդներից մեկը Խոստուփի մեծ ժայռի կենտրոնով իջնում է դեպի նրա ստորոտը։ Դրա հատակին տասնամյակների ընթացքում հավաքված ձյան հյուս կար։ Ընկա դրա վրա, մի քիչ ցած գնացի և շուռ եկա գոռացի դեպի վեր. «Ադա, ինչ եք լեղաճակ եղել, հետևիցս եկեք է»։ Ասացի ու մեկ էլ զգացի, որ ձյան շերտը ոտքիս տակ ցած է գնում, ես էլ հետը։ Պոկ եկավ խախտված ձյունը ու խշշրտոցով գնաց, սկզբում դանդաղ, հետո հետզհետե թափ առնելով։ Գլորվեցի ցած ու ձյան հեղեղի հետ մեջ ընկղմվելով, մեկ ընկղմվելով գնացի դեպի ներքին անդունդները։ Քարի խփվեցի, թե ծառի չեմ հիշում, դրանից հետո ամեն ինչ շուրջս խավարեց, երևի ուշքս գնաց։ Երբ ուշքի եկա, շոշափեցի դեմքս արյունոտ էր։ Վեր կացա ու կարծես ոչինչ չէր պատահել, ձայն տվի. «Ադա, դե եկեք էի, ինչ բանի եք»։ Իբր թե ես անփորձ ճամփա եմ գնում, ու եկան ընկերներս ցած փախած ձյան հետքերով։ Մի խոսքով, գիշերը գյուղ հասանք, ներկայացա Վաչագան քեռուն, տեսավ դեմքիս ու մարմնիս ջարդվածները, քեֆն եկավ։ «Այ հիմա որ քեզ կարելի է որսի տանել», վճռեց նա ու հաջորդ կիրակի լուսադեմին մենք արդեն Խոստուփի դարանվաններում էինք։ Իր մարտական հրացանը տվեց ձեռքս ու պատվիրեց. «Էս քարի հետև կուչ արի, չշարժվես, գնում եմ մեծերին քշեմ, բերեմ առաջ տանեմ»։ «Բա դու առանց հրացան ես ման գալու», բողոքեցի ես, բայց սիրտս արդեն թրթռում էր քեռի Վաչագանի այդ մեծահոգի արարքից, ուրեմն ուզում է, որ ես խփեմ։ Նա շարունակում է իր պատվիրանները.
Չխփես ոչ ուլին, ոչ մորը, կրակիր միայն որցի վրա, ու քարից իջնելով գնաց ներքին անդունդները։ Նստել եմ հրացանը գոգիս, սեպ քարի հետևից նայում եմ խուստուփի ճակատով իրար զուգահեռ ձգվող քարե կածաններին ու սրտիս զարկերը զգում եմ քունքերումս։ Հիմի որ է Երևան այն կենդանիները, որոնց հետևից շատ եմ շրջել իմ պատանեկան ցնորքների մեջ։ Ձորի թավուտից լսվեց վաչական քեռուդ թավ ձայնը. «Հայ, հայ», ու քիչ անց ինձնից վերև չխկոց լսվեց, ապա ոտնաքայլեր։ Վեր նայեցի և սիրտս կարծես կանգ առավ։ Ահա վերին դարավանդով երկար ու անկանոն շարք կազմած ինչ-որ գորշ կենդանիներ են վազում։ Նրանցից մի քանիսը իրենց գլուխների վրա մեծ-մեծ եղջյուրներ ունեն, որ վազքի ժամանակ ճոճվում են օդում, մյուսները մարմնով ավելի փոքր են, հեզանազ ճեյրանների նման։ Ավելի փոքրերը կային, որոնք տրնգի տալով և իրար հետ խաղալով էին փախչում։ Բերանս բաց նայում եմ այդ սքանչելի արարածներին, նրանց գեղեցիկ թռիչքներին ու չեմ կշտանում։ Այդպես մի 10-15 կենդանի եկան, աչքիս առաջից անցան գնացին և ուշքս հետները տարան։ Երբ վերջին այծը անհետացավ, նոր միայն հիշեցի հրացանս։ Դեռ կարգին ուշքի չէի եկել և հևալով գլխավերևս կանգնեց քեռի Վաչագանն ու որոտաց. «Ադա քնած էիր»։ Լռեցի։ «Քնած էիր»՝ կրկնեց սպառնագին։ «Չէ», անհամարձակ պատասխանեցի ես։ «Հա, որ քնած չես, ուրեմն քոռ ես»։ Գլուխս կախել եմ, որ չհանդիպեմ աչքերից արձակող շանթերին։ Հրացանը ձեռքիցս խլեց, վազեց անցավ ժայռի հետևն ու կրակեց փախչող կենդանիների հետևից։ Ապա ետ եկավ ու ձայն տվեց. «Ձորում մի թագա կա ընկած, գնա շալակիր տար»։ Ահագին քարայծի ծանրության տակ կքված սայթաքելով, վեր ընկնելով ու վեր կենալով դժվարին լանջերով գնում էի։ Հասկանում էի, որ քեռիս դրանով ինձ պատժում էր։ Գնում էի քրտնած, հևալով, սրունքներս դողդողում էին, մեջքս ջարդվում էր, բայց չէի զղջում, որ չեմ կրակել այն գեղեցիկ արարածների վրա։ Նկարիչը վերջացրեց իր պատմությունը և ջերմ հայացքով նայեց իր նկարած քարայծերին։ Եվ ես զգացի, որ իմ առաջ կանգնած է ոչ սոսկ նկարիչ, այլ մի իսկական բանաստեղծ, որ իր քնքուշ հոգու խորքում գուրգուրում է հայրենի բնությունն ու նրա գողտրիկ բնակիչներին։ Իր այդ գործով պոետ-նկարիչը կարծես մրմնջում էր կսկիծով. «Ինչ դաժան ձեռք պիտի լինի, որ բարձրանա այս անմեղ արարածների վրա»։ Իսկ ես մտածում էի, որ եթե Որսկան Վաչագանը մի հրաշքով գլուխը վեր քաշեր ու տեսներ իր սիրած խուստուփը վերակենդանացած այս կտավի վրա, կզղջար իր տված պատժի համար։ Եվ այժմ միայն կհասկանար, թե ինչու իր քրոջ որդին այն օրը դարավանդի ծայրին թաքնված մոռացել էր հրացանը, պատվերները և աշխարհը։ Երկու սիրտ մի կրծքի տակ։ Երեկ Իրիգնադեմի երբիչանք գնացքից սահմանամերձ Վելիդահ կիսակայարանում ես այրվում էի միայն մի ցանկությամբ՝ սար բարձրանալ և մինչև արևը մայր մտնելը քարայծ որսալ։ Գնացքը կորավ Մառախլապատ Տափաստանում, ժամապահը նորից կուչ եկավ կիսամուշտակի մեջ, զլաքավարը ձեռքերին փչելով տաքսինյակը վազեց, իսկ բուքը շարունակում էր ոռնալ։ Մենք շտապեցինք դեպի լեռները։ Կիսակայանից ոչ հեռու ժայռոտ մի բարձունք կա, որի տակով անցնում է Նախիջևան տանող խճուղին։ Հենց որ դրեցինք այդ խճուղու վրա, լեռան քարքարոտ լանջը լցվեց նոսր մառախուղի միջով վազող կենդանիներով։ Վայրի այծերի հոտը, որ հանդարտ դիտելիս է եղել փչացող գնացքը, մեր հրացանները տեսնելով լեղապատառ դեպի լեռներն էր շտապում։ Նրանց համար կա՞ ավելի սարսափելի արարած, քան որսորդը։ Չոքեցինք։ Ընկերս շտապ-շտապ կրակում է հոտի մեջ, իսկ ես նշան եմ բռնում, ձգանը քաշում, բայց չի կրակում։ Հոտն անհետացավ, իսկ ես մտածում եմ՝ ինչ է պատահել հրացանիս։ Մենք քարայծերի թարմ հետքերով շտապեցինք դեպի հեռավոր ժայռերը, ուր հույս ունեինք, որ թաքնված կլինեն նրանք։ Իրիկնային աղջամուղն իջնում էր երկրի վրա, երբ վերևից որոտներ լսվեցին։ Քիչ անց մի փոքրիկ քարայծ կրակոցներից շշկլված ուղղակի վազեց դեպի ինձ, ապա նկատելով ինձ կանգ առավ և շաղված հայացքով մինչև ուզեց որոշել իր անելիքը, ես նշան բռնեցի կրծքին ու ձգանը քաշեցի։ Թու, նորից չկրակեց։ Ներքևում շան հաչոց լսվեց և մեկը ռուսերեն խրոխտ ձայնեց. «Կանգնիր»։ Նայեցի, երկու սահմանապահ դեպի ինձ են շտապում։ Քարայծը խրտնած դեպի վեր վազեց,
կանգնեց մի քարի վրա և ետ նայեց։ Նորից նշան բռնեցի, նորից չկրակեց։ Վրդովմունքից քիչ մնաց հրացանը ժայռին խփեմ։ Որսորդի համար կա ավելի մեծ ձախորդություն, քան հաջող որսը ձեռքից բաց թողնելը։ Վրա հասան սահմանապահները։ Բարևեցին և փաստաթղթեր են հարցնում։ Կարկամել եմ, շաղված հայացքով մեկ հրացանիս եմ նայում, մեկ շան առաջ փախչող վայրի այծին։ Ինչպես ձեռքիցս թռավ բախտս։ Դե եկ ու դատարկաձեռն վերադարձիր քաղաք։ Ուշքի գալուց հետո, մինչ ես ցույց էի տալիս փաստաթղթերս և քարայց որսալու թույլտվությունը, ընկերս ժայռերից իջավ։ Սա այն Ռիժին է։ Սրա գնդակը գետին չի ընկնում, բացականչեց երկնագույն աչքերով սահմանապահը, ճանաչելով ընկերոջս։ Իջանք կիսակայարան, հավաքվեցին ուղեկալի մարտիկները, եկավ նրանց պետը։ Լեռներից իջնելիս նապաստակ էինք խփել, խորոված արինք և այդ երեկոն ուրախ անցկացրեցինք։ Բայց սիրտս նեղվում էր այն մտքից, որ այնքան հաջող որսը ձեռքիցս փախցրի։ Լուսադեմին սահմանապահները հրացանս կարգի բերին և չնայած բուք էր, մենք նորից սար բարձացանք։ Ես ձեռերով վեր եմ բարձանում և հայացքով զննում ամեն խոռոչ, ամեն ծերբ։ Գիտեմ, որ քարայծերը բքից պաշտպանվելու համար պատսպարվում են այրերում և ծերբերում։ Նստել եմ մի քարի տակ ու նայում եմ դիմացի ժայռերը մագլցող ընկերոջս։ Հանկարծ դիմացի խոռոչից դուրս ոստոտեցին երկու փոքրիկ, սիրունի կայծիկներ, երկուսն էլ իրար նման։ Նրանցից մեկը փախավ դեպի ընկերս, իսկ մյուսը, որ ինձ չէր նկատել, վազեց դեպի հրացանիս բերանը։ Նա մի վայրկյան կանգ առավ ինձնից քիչ հեռու։ Մի ակնթարթ ես նրա անմեղ, տագնապով ու երկյուղով լի աչքերում աղերս ու շփոթմունք կարդացի։ Եվ մինչ խիղճս ներսում գլուխ էր բարձրացնում, որսորդը ձգանը քաշեց։ Այծամիկը թավալվեց ձյան մեջ, ապա վեր ցատկեց և ձյունն ալ կարմիր ներկելով փախավ դեպի վեր ու ժայռն անցավ։ Արյան հետքերով դեպի վեր վազեցի։ Նա տեղ-տեղ կանգ էր առել, տաք արյունը հալեցրել էր ձյունը։ Այդ ցավ չէր, ես դեռ ապրում էի վիրավոր որսին հետապնդողի տենդը։ Մի տեղ ցած էր թռել բարձր քարից։ Իջա ներքև։ Ահա նա գլուխը տնկել է ձյան մեջ, հավանաբար ինձ չտեսնելու համար։ Ես կանգնած նայում եմ փոքրիկ եղջյուրներին։ Փայլուն գորշագույն մազեր ու գողտրիկ մարմին ուներ։ Բուքը դադարեց, պայծառ շողշողուն օր սկսվեց։ Ընկերս վերևից քաշ տալով ինչ-որ բան էր բերում, դարձյալ քարայծ է։ Ինչ փառավոր որս ունենք, եղանակն էլ ինչ լավ է ժպտում մեզ։ Մեր առաջ Արաքսի արծաթափայլ ջրերն են, դիմացը զույգ Մասիսները, իսկ կրակի մոտ որսն է ընկած։ Խարույկի մոտ նստած խորոված ենք ուտում ու սպասում գնացքին, բայց սիրտս տնքում է, այն փոքրիկին նայել չեմ կարողանում։ Ուշ գիշեր էր, երբ հասանք քաղաք։ Կինս բացեց դուռն ու դեմքիս նայելով հարցրեց. Ինչ է պատահել։ Ապա այծիկին նայելով վրա բերեց. Խեղճ, ինչ էլ փոքրն են։ Այդ գիշեր խանգարված էր իմ հոգեկան անդորրը ու մարդն իմ մեջ աղաղակում էր. Անխիղճ, թողներ իր կյանքում գոնե մի անգամ գարուն տեսներ։ Իսկ որսորդը ուր մնաց նա։ Որսորդը երեկվանն էր, որ գազազել էր հրացանի խափանվելուց։ Հիմար գազազել էր, թե ինչու չի հաջողվում արյուն թափել։ Եվ ես ապշում եմ այս ահավոր հակասությունից, ապշում եմ, թե ինչպես են տեղավորվում այս ծայրահեղորեն տարբեր սրտերը մի կրծքի տակ։ Որսորդի պատիվը։ Իսկական ընկերությունը ստեղծվում է որսի ժամանակ։ Առանց ընկերոջ օգնության որսի ժամանակ դառնում ես անզոր և կարող ես երբեմն նույնիսկ կործանվել։ Ուստի զգում ես քո կախյալ վիճակը կոլեկտիվից, ինչպես և զգում ես քո գործունեության անհրաժեշտությունը ընկերներիդ համար։ Դրանից է բխում որսորդների հանրահռչակ ընկերասիրությունը։ Այնուամենայնիվ, որսի վայրում մրցություն է առաջ գալիս որսորդների միջև։ Այդ մրցության աստառը անձնական նյութական շահը չէ, քանի որ ըստ մեր որսորդական սովորությունների, որսի արդյունքը հաճախ հավասար բաժանվում է կոլեկտիվի անդամների միջև։ Խմբի ամենաթույլ և ամենաանշնորհք անդամն անգամ նշանավոր որսորդին հավասար բաժին է ստանում, և նա գիտի դա նախօրոք։ Բայց դարձյալ կաշվից դուրս է գալիս ընկերոջից անցնելու։ Ահա ընկերոջն անցնելու այդ կիրքը մարդու սառող ձգտումն է դեպի բնությունը, դեպի լեռների սքանչելիքները, ձգտում հաղթելու գազանին և վայրի կենդանուն իր հնարքներով, քաջությամբ, հմտությամբ,
Դա նաև ընկերների առաջ պարզերես դուրս գալու ձգտումն է, աչքի ընկնելու ձգտումը։ Յուրաքանչյուր կրակոց որսորդի համար պատվի հարց է։ Այդ կրակոցի ձայնը լսում են իր ընկերները և նա յուրաքանչյուր կրակոցի համար հաշիվ պիտի տա նրանց։ Եվ վայ վրիպողին, վայ նրան, ով իր ընկերների ծաղրին ու արհամարհանքին կարժանանա։ Տասնամյակներ առաջ Արմաշ գյուղի որսորդների հետ ես Ասնի Սարը որսի գնացի և նրանց մեջ նույնպես նկատեցի որսորդներին հատուկ այդ ներքին պայքարը, պայքար ոչ թե որսի մսի, այլ պատվի համար։ Այդտեղ հովաս խփող մի որսորդ ունեինք, Պոլսեցի Հակոբը։ Անվանի որսորդ էր նաև կոլտնտեսության նախագահ Պետրոսը։ Վատ որսորդ չէր և Մարտիրոսը, որին ընկերները վարպետ էին կոչում։ Այդ խումբը գնում է որսի։ Վարպետը միարու քարայծ է խփում և պահում թփերի մեջ։ Հակոբը կատակով գողանում է դրա քարայծը և տանում մի այլ տեղ պահում։ Երեկոյան Հակոբը պահած տեղից հանում է այծը և շալակած գալիս տեսնում է վարպետը մռայլ, հոնքերը կախ փնտրում է իր խփած քարայծը։ Երևի կորցրել ես տեղը, ասում են ընկերները։ Չէ, Հակոբի շալակինն իմն է, վերջապես իր խփած կենդանուն ճանաչում է նա։ Վիճում են։ Լավ, ինչ նշանակություն ունի, թե ով է խփել։ Միևնույնն է, միսը հավասար պիտի բաժանենք, միջամտում է Պետրոսը։ Ինչ, իսկ պատիվը, քո խլնքոտ Հակոբը գնում է գյուղում պարծենում, որ ինքը խփեց, իսկ վարպետ Մարտիրոսը գլուխը կոր ներկայանա իր ընկերներին։ Պետրոսն ինձ պատմում էր այդ մարդու ապրումները։ Այնպես տաքացած էր խոսում, կարծես իր տունը հրդեհել էին։ Վերջապես Պետրոսին դատավոր են ընտրում։ Սա էլ դիտմամբ պնդում է, որ այծը Հակոբի խփածն է։ Դա շատ ծանր վիրավորանք էր անվանի որսորդին և ասում են, թե այդ սուտ վկայության համար վարպետը մինչ օրս խռով է Պետրոսի հետ։ Ահա որսորդական պատիվը։ Մի այլ անգամ Պետրոսը Տիգրանի և քյուրդ Մուրադի հետ է որսի գնում։ Տիգրանը ծանր վիրավորում է մի քարայծի, որն անցնում է լեռը և նրա մյուս լանջին շունչը փչում քյուրդ Մուրադի մոտ։ Սա ուզում է որսին տեր կանգնել և դիմում է հետևյալ խորամանկությանը։ Այծի արյունից վերցնում է և քարերն ու խոտերը ներկելով գնում նստում է մի քարի տակ։ Տեղ է հասնում Տիգրանը և խորին բովանդակությամբ շունչ քաշում։ Քարայծն ընկած է։ Տեղ են հասնում մյուս որսորդները ևս։ Մեկը հարցնում է. ով խփեց։ Ես, լուրջ հայտարարում է Մուրադը։ Տիգրանը զարմանում է։ Չեք հավատում, ստուգեցեք արյան հետքերը և ցույց է տալիս քարերին, խոտերին քսված արյունը։ Այ էն քարի հետևից խփեցի, հետքը տարեք։ Նայում են, իրոք արյան հետքը Մուրադի առաջից գնում է ուղիղ դեպի ընկած կենդանին։ Որսորդ Տիգրանը քիչ է մնում զայրույթից պայթի։ Եղբայր, ես խփեցի, Սարի մյուս կողմը խփեցի, եկավ այստեղ ընկավ, տաքացած վիճում է նա։ Ստուգում են ասածը։ Հակառակի նման քարայծը վազելիս արյան հետք չէր թողել։ Լավ, որպես մեր մեծը ամենալավ բաժինը քեզ կտանք, մխիթարում է Մուրադը։ Ինձ բաժինը պետք չի, բաժին ուզենամ իմ ոչխարներից կմորթեմ։ Ուրեմն իմ գնդակը իզուր անցավ, ուրեմն որսկան Տիգրանի աչքի լույսը պակասել է, շվարած նստած, ձեռքերն ափերի մեջ առած թոնթորում էր նա, և թվում է, թե այդ մարդուն հասել է ամենամեծ դժբախտությունը։ Եթե գաղտնիքը չբացեին, երևի վշտից հիվանդանար։